Բնակարանային խնդիրները լուծելու համար սպաններն ու մարտական հերթապահությունը իրականացնող պայմանագրային զինծառայողները հնարավորություն ունեն 100% վարկ ստանալ ֆինանսավարկային կազմակերպություններից։ Արցախի սոցիալական ծրագրերի հիմնադրամը այս ծրագրի շրջանակում համագործակցում է Ամերիա բանկի և Ֆիդես վարկային կազմակերպության հետ։ Բանակցություններ տարվում են նաև Կոնվերս բանկի հետ։ Եթե պայմանագրային զինծառայողը կամ սպան ցանկություն ունենան օգտվելու այս ծրագրից, նրանք պետք է միանգամից դիմել Արցախ սոցիալական ծրագրերի հիմնադրամ, այնուհետև մենք մեր ֆինանսավորական կազմակերպությունների հետ միասին համագործակցության պայմանագրի շրջանակներում կիրականացնենք այդ աշխատանքները։ Հիմնադրամի տնօրենը շեշտում է, խոսքը սպանների և միայն մարտական հերթապահություն իրականացնող պայմանագրային զինծառայողների մասին է, և նրանք ծրագրի շահառու կարող են դառնալ անկախ ծառայության ստաժից։ Այսինքն սպայական կոչում կրող անձինք իրավունք ունեն օգտվելու այս ծրագրից։ Իսկ պայմանագրային զինծառայողների մասով սահմանված է միայն մարտական հերթապահություն իրականացնող անձանց համար։ Ծրագրի շահառու դառնալու համար բնականաբար ընտանիքները համապատասխան եկամուտ պետք է ունենան։ Այս ծրագրի մասնակցելու համար սպան կամ պայմանագրային զինծառայողը պետք է գրանցում ունենա Լեռնային Ղարաբաղ Հանրապետության քաղաքային համայնքներում, Ստեփանակերտ քաղաքում և շրջ կենտրոններում, պետք է սեփականության իրավունքով բնակելի տարածք չունենա, պետք է ունենա բավարար եկամուտներ, որպեսզի կարողանա և մարել վարկը և ընտանիքի նվազագույն շեմը պահպանելով, այսինքն մեկ շնչի մասով 50,000-ական դրամ, որը հիփոթեքային վարկ տրամադրելու դեպքում հիփոթեքի մարման գրաֆիկում չի հաշվարկվում։ Այն, որ պետությունն իր վրա է վերցնում տոկոսների վճարումը, ցավոք ֆինանսավարկային կազմակերպությունները որոշում կայացնելիս հաշվի չեն առնում։ Նման պրակտիկան ընդհանրապես գոյություն չունի, ասեմ, որ ոչ թե միայն Ամերիա բանկը, մեր գործընկերը, այլ մնացած բոլոր ֆինանսավարկային կազմակերպություններն էլ այս պահին գործող Լեռնային Ղարաբաղ Հանրապետության տարածքում, բոլորն էլ այդ տոկոսագումարները, որի երաշխիքները ստացել են պետության կողմից, միևնույնն է, հաշվարկում են եկամուտների, քաղաքացու եկամուտների մեջ։ Մարատ Հասրատյանը ևս մեկ անգամ շեշտում է. Պետությունը սուբսիդավորում է վարկի տոկոսները, կանխավճարի հարցը որոշում է ֆինանսավարկային կազմակերպությունը։ Եթե ֆինանսավարկային կազմակերպությունները պայմաններ առաջ քաշի, որ պետք է հիփոթեքային վարկ ստանալու ժամանակ վճարվի քաղաքացու կողմից նաև կանխավճար, ապա նրանք ստիպված կլինեն այդ կանխավճարը վճարել ինքներ։ Եթե պետական աջակցությամբ բնակարան ձեռքբերելու մնացած դեպքերում կարևոր է քաղաքացու տվյալ բնակավայրում գրանցման վաղեմությունը, ապա սպաների և մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների դեպքում դա հաշվի չի առնվում։ Այսինքն տվյալ դեպքում սպան կամ պայմանագրային զինծառայողը պետք է ունենա տվյալ քաղաքային համայնքում հաշվառում։ Ծրագիրն իրականացվում է միայն սոցհիմնադրամի կողմից և առանց Արցախի ներդրումային հիմնադրամի միջամտության, բայց այն վարկերը, որ նախկինում ստացվել են ներդրումային հիմնադրամի միջնորդությամբ, կարող են տեղափոխվել սոցիալական ծրագրերի հիմնադրամ։ Ծրագիրը նաև որոշ սահմանափակումներ ունի, թե քառակուսի մետրերի, թե գնման և վերանորոգման գումարների պահով։ Ընտանիքի մեկ անդամի համար նախատեսված է մինչև 30 քառակուսի մետր բնակելի տարածքի գնում, գումարային առումով վերանորոգման համար բազմաբնակարան շենքերում բնակարանների մասով վերանորոգման համար նախատեսված է մինչև 5 միլիոն դրամ, մինչև տագափած է նաև վերանորոգվող բնակարանի նախահաշվի հետ, բնակելի տան մասով նախատեսված է մաքսիմում մինչև 7 միլիոն դրամ, բնակարանի գնման համար նախատեսված է մինչև 22 միլիոն դրամ, կառուցման պարագայում մինչև 30 միլիոն դրամ։ Կառավարության որոշմամբ նաև ֆիքսվել են այն դեպքերը, երբ կարող է դադարեցվել պետական աջակցությունը։ Եթե սպան կամ մարտական ծառայություն իրականացնող պայմանագրային զինծառայողը իրեն կամքով հիփոթեքային վարկի ժամանակահատվածում կամ ինչ-որ խախտման պատճառով կհեռացվի Լեռնային Ղարաբաղ Հանրապետության պաշտպանության բանակի շարքերից, ապա նրա սուբսիդավորումը կդադարեցվի։ Եթե հիվանդության պատճառով, հաշմանդամության կարգ ստանալու պատճառով կամ, ասենք, տարիքային կենսաթուշակի անցնելու պատճառով շարքերից կազատվի, ապա սուբսիդավորումը չի դադարեցվելու և կշարունակվի մինչև վարկի վարման ընթացքը, մինչև վարկի վարման մեջ։
Ծրագիրը սկսվել է մոտ 1 ամիս առաջ։ Արցախի սոցիալական ծրագրերի հիմնադրամում բազմաթիվ հայ տեր ունեն։ Նոր վարկ ստանալու համար 10-ից ավելի դրական որոշում է կայացվել։ Գործերն ուղարկվել են ֆինանսավարկային կազմակերպություններ։ Մի քանի վարկեր սոցիալական ծրագրերի հիմնադրամ են տեղափոխվել Արցախի ներդրումային հիմնադրամից։ Տոկոսադրույքների սուբսիդավորումը կսկսվի արդեն այս ամսվանից։ Վրացնեմ, որ հին վարկերի տեղափոխման դեպքում սուբսիդավորում կարող են ակնկալել բոլոր բանկերի հաճախորդները։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Արդեն երրորդ տարին է, ինչ կազմակերպվում է Տերտերյանի ժամանակը փառատոնը։ Երաժշտական միջոցառման մեկնարկը տրվել է հուլիսի 20-ին Երևանում, Արամ Խաչատրյանի անվան տուն թանգարանում։ Այս ժամանակահատվածում Հայաստանն ու Արցախը ապրում են դեպի Տերտերյան տանող օրեր։ Եթե լսել եք Կարմիր ավտոբուսները, այդ ավտոբուսները այդ շաբաթվա ընթացքում լսում էին Տերտերյանի երաժշտությունը եւ հայտարարությունը, որպեսզի հավաքվենք Սևանում։ Երևանի կենտրոնական հրապարակի շատրվանները երկու օր իրար հետևից հնչեցնում էին Տերտերյանի երրորդ սիմֆոնիայով, այդ հատվածով երաժշտությունը շատրվանները աշխատացնելու ժամանակ, եւ ամսի 29-ին մենք հավաքվեցինք նրա ծննդյան օրը նրա ստեղծագործական տանը Սևանում։ Այս տարի Տերտերյանի ժամանակը փառատոնն անցկացվում է երիտասարդ կոմպոզիտորների նվիրումը դասականներին խորագրով։ Նման ձևաչափով փառատոնի նպատակն է Տերտերյանի արվեստի միջոցով ճանապարհ հարթել երիտասարդ կոմպոզիտորների համար։ Տերտերյանը մեծ գնահատական ունի աշխարհով մեկ, բայց Տերտերյանը ապրում է այս երիտասարդների մեջ։ Եթե չլինեն այս երիտասարդները, ով կրում է այդ մշակույթը, Տերտերյանի արվեստն էլ այդքան չեն կարող հանրայնացնել։ Անպայման պետք է շարունակություն տեսնենք, եւ այս տարի որոշեցինք, որ դա պետք է լինի Տերտերյանի արվեստի շարունակությունը երիտասարդ կոմպոզիտորների մեջ։ Տեխնիկական խնդիրներով պայմանավորված փառատոնի արցախյան համերգն անցկացվել է մասնակի։ Կոնսերվատորիայի ուսանողների եւ շրջանավարտների ուժերով կազմակերպած համերգի առաջին մասը նվիրված էր Ավետ Տերտերյանի վաղ շրջանի ստեղծագործություններին։ Նա մեծ հաջողությամբ գրել է կինոյի համար երաժշտություն, նաև վոկալ գործեր։ Անցյալ դարի 60-ականներին գրել է շատ եղեցիկ էստրադային երգեր հայ եւ ռուս պոետների խոսքերով։ Երիտասարդ երաժիշտ կատարողների կողմից ներկայացվեց հատվածներ Տերտերյանի վոկալ սիմֆոնիկ կանտատից։ Իդեպ, համերգային ծրագրում ներգրաված էին նաև կոնսերվատորիայի արցախցի շնորհալի ուսանողները։ Համերգի երկրորդ հատվածը նվիրված էր երիտասարդ ստեղծագործողներին։ Բեմի վրա դասականին ամենամոտը գտնվող երիտասարդ հայ կոմպոզիտորներն էին Արեքնաս Մարտիրոսյանը, Բարդի Մինասյանը և Վահագն Վարդանյանը։ Դաշնակահար ֆլեյտահար Վահագն Վարդանյանը ստեղծագործել սկսել է 15 տարեկանից, երբ սովորել է կիթառ նվագել։ Մտածում եմ շարունակել այն ուղղությամբ, որ անել և գործի կավարումներ և զբաղվել հենց դասական երաժշտությամբ։ Ոգեշնչում է ինձ մեր անցյալը, մեր որ կարելի է նորովի ներկայացնել, նոր սինթեզել մնացյալ մշակույթների երաժշտական ավանդույթի հետ, ինչքան է սինթեզենք, մեկը մերը մերն է։ Երիտասարդ կոմպոզիտորը տպավորված է Արցախ կատարած առաջին այցելությունից և իհարկե նաև համերգից։ Կյանքումս առաջին անգամ եմ, շատ դրական տպավորություն է թողել ինձ վրա, մարդիկ շատ բարյացակամ են, շատ հազվադեպ կտեսնեք այդպիսի բան իրոք, ճիշտ ասած նվագելու ժամանակ ուշադրություն կապը չէ կարողանում դահլիճի հետ պահպանել, շատ էի հուզված, ճանսովոր էր նվագել այսքան, ոչ ասեմ, լավ լսող հանդիսատեսի համար, որովհետև շատ բարդ է, որ հանդիսատեսը իրան շատ ճիշտ է պահում։ Երիտասարդներին այս տարիքում գնահատական տալը շատ շուտ է, չեմ էլ ուզում դա անել, որովհետև պատմությունը ժամանակը ամեն ինչ դնում է իր տեղը, ժամանակը և պատմությունը ցույց կտա, իհարկե և երիտասարդների ջանքերը և հաջողությունը, ինչ որ ուզում եմ ասեմ, բարի ճանապարհ։ Իդեպ, Տերտերյանի ժամանակը փառատոնի շրջանակներում այսօր Շուշիի կերպարվեստի պետական թանգարանում տեղի է ունեցել համերգ 21-րդ դարի երիտասարդ կոմպոզիտորներ խորագրով։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր։